Ես կծանոթ ասեմ նկարահանման գործընթացներին, թե ինչ է կատարվում չկ-չկից դուրս, այսինքն կադրից դուրս, դելի, գնացինք, դե արի, արի վայ, գնում ենք, 5G, գնում ենք. Նշեմ նաև, որ ես բարեգործական հիմնադրամի ներկայացուցիչ եմ և այսօր եկել եմ օգնել 5G ընտանիքին։ Նաև խաղարկվում է Իսպանիայի Տոմս, մի խոսքով, գնանք և իմանանք ինչ երազանքներ ունենք։ Բարև ձեզ, ինչ երազանք ունեք դուք։ Ես երազում եմ ունենալ մեծ տուն։ Ահա։ Հետո, ճիշտ ասա, ճիշտ։ Լավ։ Բարև ձեզ, մի հարց կարելի է ձեզ։ Գևեր! Էսյովա, ավլա տարսրան, էսյովա, ավլա, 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 Մարիամին բան է սուրեց! Եթե մի օր դու որոշես ոտք դնել այս ընտանիք, չմոռանաս քեզ հետ բերել on-spor, on-spor ուտելիք, ծոված բալիկ, օգնող աղջիկ, ես այստեղ եմ, առանց տանիք, 5G ընտանիք. Ես ինչ լավ գործ եք։ Բերեք ես անեմ, ես մի տարվա բժշկական կրծություն դա։ Չէ հասկացա։ Լավ, լավ, լավ անում եմ։ Սեք, հանգիստ նստեք կան եմ էի, որ։ Հներեք ինչ է կանում։ Վայ, հանգիստ։ Մա դերցեք նորմալ արեք, հա։ Այ, ես մասը բաց հա։ Ավես ապեր։ Չեն աշխատում, եկել ասել եմ, որ աշխատեն։ Նկարհանումները տևում են մինիմալը 12 ժամ։ Բարև ձեզ, Անաճյան, ձեզ մի հարցնել, ինչպես եք ասում։ Շատ լավ հաշվում։ Բայց խնդրում եմ շատ արագ պիտի պատասխանեք, իմ հետ շատ կարճ ժամանակ ունենք։ Պիտի արագ պատասխանեք։ Հասկանում եմ, որ ձեր մտքում մտածում եք, որ այսքան խոսալու տեղը հիմա արդեն հարցը տված է, կլինի պատասխանատեր կլինեք։ Ասենք ինչ ես անում, անդհատ ընդհատել ես, գնաստ է նոտ, մեր տարակեք եմ կանում, տարեք